Բարի ձեզ, մենք անցկացրել ենք 7-րդ երաշտական համարային դպրոց, համագործակցել ենք ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ, համագործակցել ենք Հայաստանի ընդհանուր բարեգործական միության հետ, շնորհակալ ենք մեր ուսուցիչներին, այդպես ասած պրոֆեսորներին, շնորհակալ ենք երազարդի խորհրդին, որ հովանավորեց մեզ. Մենք հույս ունենք, որ կշարունակենք մեր աշխատանքը, երազարդ ակադեմիան կշարունակվի։ Այսօր դուք ունեք հնարավորություն լսել այն աշխատանքի արդյունքը, եւ մեկ տարվա, ես ամբողջ տարվա աշխատանքի արդյունքը, եւ այս երկու շաբաթվա, որտեղ մենք ունենք նորեկներ, որոնք կնվագեն այսօր, ունենք հետաքրքիր նոր երեխաներին, տեսնենք, ուզ կա, որ շարունակենք և անպայման այդ տաղանդավոր երեխաներին կդարձնենք պրոֆեսիոնալ նվագախմբի անդամներ։ Նաև ուզում եմ հայտնել շնորհակալություն իրենց ուսուցիչներին, դպրոցներին, ամեն ինչ, որ դուք հիմա կլսեք, այսօր դա շատ մեծ մարդկանց ջանքերի աշխատանքի արդյունքն է, ոչ միայն մեր ծրագրի։ Բոլորին ուզում եմ հայտնել շնորհակալություն և ծնողներին, և ուսուցիչներին, և մեր նվագախմբի պրինցիպալներին, աշխատեցին այս շատ արդեն երկար ժամանակը, սա 7-րդ երաշտական դպրոցը համարային, իսկ ամբողջ թվով 16 տարի երկար դպրոցում է տրամադրել աջակցություն այդ տաղանդավոր երաշտերին։ Բոլորին շնորհակալություն, սկսենք մեր համերգը։
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.